Սիրելիներս, եւս մեկ անգամ ձեր համար։ Նրանք, ովքեր դեռ ձեռք չեն բերել մեր հայկական սրճի էլեկտրական սարքը, խորհուրդ եմ տալիս։ Վրան գրել եմ Café Arménien, սովորական չափաբաժիններով 2 թեյի գդալ սուրճ, սուրճը աղացել եմ իմ Thermomix-ով, ասեմ ձեզ, նրանք ովքեր ունեն Thermomix, սուրճը կաղաք 3 րոպե, 2 րոպե աղալուց հետո թողնում եք մի քիչ հանգստանա, նորից 1 րոպե ավելացնում եք աղալու պրոցեսը եւ գիտեք, թե ինչ սուրճ եք խմում։ 2 բաժակ սուրճ, սա գիտեք ում համար է, երեխեք ջան, կանայք, ովքեր դնում են կոֆեն եւ մոռանում սուրճը։ Այ այսպես դնում եք վրա, վերջ։ Եվ անցնում եք ձեր գործին։ Եվս կան տղամարդիկ, ովքեր սուրճ են դնում իրենց կանանց համար եւ իրենք էլ են մոռանում։ Եվ ինչ է կատարվում, սիրելիներս, գործը 2 անգամ բարդացնում ենք եւ հետո դրանից հետո մաքրում, ամբողջ գազօջախը սուրճ, իսկ սա ընդհանրապես կարիք չունեք անգամ կանգնելու կողքը։ Հիմա շատերը կիմանան, թե ես ռեկլամներ եմ անում, ռեկլամ չի, սիրելիներս, սա ձեր համար է, նրանք, ովքեր չեն ճանաչում Անահիտին, Անահիտը դեռ ոչ մի ռեկլամային, ոչ մի ռեկլամ չի անում։ Այսինքն, անգամ եթե ինձ առաջարկեն ռեկլամներ, ես պետք է օգտագործեմ, հետո նոր ռեկլամ անեմ, քանի որ Անահիտի մոտ, եթե մի սարք դիմանում է 6 ամիս, ուրեմն շատ, ինչ ասեմ, կայուն եւ շատ սոլիդնի ապարատ է։